Auch bei den Jero in den Dienst, sind sie aus dem Jero Slopeto, ist es auch in Bad und Hinscheuere in der Idergang. Ich will schon die Tschentsche stehen. Wenn es gar nicht was ist, weil ich mich durchgegangen, durchmechen, ich hatte ihn angeschaut, nicht mit Bahn aussehen. Jetzt hätte ich dann gesehen, dass ich nicht stehen, ich habe mir, jetzt schicke ich dem Kanitari Hed gegangen und da haben wir nicht stehen. Paar Samen, Wartschabet, das war ein Mensch, paar Sitze, paar Sitze, die dann haben wir ein paar. Ich dann gehe den Inch heire, Inch haben wir jetzt ausgehend ein paar Zahnung. Wo steht die Weilgäuzen und ich? Wo steht die Karnergäuzen und ich? Ehrlich, was ist das Amen, ich gehe nur an der Rand, wo ist Menk? Man tat sich, Menk, Liarge, Kimker und Menk, man tat sich, wo ist, was man zuge, Gelchitza, Hotaz. Wer ist die Herrmann, Ere, jete, wo ist Spanuzian, Gone, Herdehel? Ուրեմն սենց բան ասեմ ձեզ։ Մեկի տունը որ մարդ է մահանում, անկախ ամեն ինչ տարիքով կլի ջայել այլ կապ չունի։ Ոչ մեկ մոտ չի հետո։ Այսինքն այն մանկապարտեզի երեխան էլ մոտ չի հետո։ Ասում եմ ինչև քաղմասից չգա, բժիշկը չգա, ուսումնասիրեն, այդ ոնց է լավ մեր գլխավոր ԱԻՆ-ի պետի տեղակայնական դատա խազնական այն մեկ ով որ այդ աշխատանքների որոշչապով մասնակից այլ է, ոնց չէին հասկանում որ խոսքի իրանք չունեն այդ դերի տեղափոխում մինչև չլինի քնչական մարմինը, մինչև չլի դատախազը։ Մենք ուզում ենք հասկանալ ում հրամանով։ Մեր վարչապետի հրամանով այլ է, պաշտպանության նախարարի հրամանով այլ է, դատախազի հրամանով, ով է հրաման տվել, ու ինչ պայմաններով են մեր երեխեքի դերը հանել։ Եթե իրանք ասում են, որ մեր երեխեքը չեն էլ է պարկած դիրքերում, պետք է իրանք մեզ ապացեն փաստերով, այսինքն իրանց արած, իրանց պարտականության մեջ, որը մտնում է, այսինքն ֆոտոներ, վիդեոներ, փաստերով մեզ պետք է հիմա ապացուցեն, որ իրոք մեր երեխեքը չեն եղել պարկած դիրքերում կամ եղել են այդ նկարները։ Այդ ԱԻՆ-ը չունի մեր այդ դեպի վայրը, մինչև այսօր քննական փուլ է հետում, քննություն է հետում, պետք է լիներ փակ վիճակում, բայց այսօր ով ասես կարող է դեռ մտնի դուրս գա։ Այսինքն պարզել պարզա գլխավոր ղեկավարից մինչև Նիկոլ Փաշյանից մինչև մնացած մարմինները, որ այդ գործը բացահայտածա, պրոստո մեզ են տանջում։ Իսկ եթե բացահայտած չէր, ինչի է այդ ամբույթ վիճակը։ Չեմ ասում, մեր երկրին գլուխ չկա, ով են այս մարդիկ։ Եթե նստել են մեզ իշխան, մեր հարկով, մեր դուրքով ապրում են, մեզ ուր են տանում։ Եթե իրանք չեն կարող սովորական մի հատ էլեմենտարնի օրենսդրություն կարդան, գիրք կարդան, իրանց աշխատանքի սկիզբն ու վերջը հասկանան, այդ ասեմ։ Պրոստը ցավում է մեր հայ ազգի համար, մեր համար, որ մենք ապրում ենք սենց մեր այս պատմական երկիրը թողել ենք մի հատ չգիտեմ ում համար։ Մեր ամենաթանկերն է տալիս ենք այս երկրի համար։ Ու մեր ցավն է, որ մեր երեխեքը, նորից երեխեք ունենք, աղբերներ ունենք, հարևաններ, գյուղացիներ, մեր ամբողջ հայ ազգի երեխեքը հետում են ծառայել մեր բանակի համար։ Ու այս հուսալկությունը, մեկին պատուան չկա, մեկին դուր չկա, մինչև այս դեպքից հետո էլ մենք գնացել ենք էլի, էլի այդ տարածքները անփույթ վիճակ է։ Մենք շատ տեղեր էլի ասել ենք, բայց չենք ուզում, որ ասենք թշնամուական չհասնի այս ամենը, բայց չենք էլ ուզում մեր երեխեքը դառնան, այն երեխեքը մեր երեխեքի պատմությունը բռնեն այդ ամ։ Իսկ եթե այս դեպքը չբացահայտի, շարունակական է լինելու։ Դա հարթ է։ Կամ մինչև այսօր Սուրեն Պապիկյանը, Սուրեն Պապիկյանը ինչ իրավունք ունի աշխատի պաշտպանության նախարար։ Սուրեն Պապիկյանը ինչ իրավունքով, ինչ իրավունքով, ոչ բարոյական իրավունք ունի նա, ոչ բան, 15 ծնողը կործած երեխեքը սկսում են, ցավում են, նա ոչ մի ցավակցական, ոչ մի ձևով մի հատ չի դիմել ծնողներին, մի հատ աջակցություն, մի հատ մխիթարական խոսք կամ մի հատ սկոր, ոչ մի բան։ Ես ի կառավարությունը,